ամբողջովին անցել ենք աշխատանքի, անց ենք անցնում լիարժեք աշխատանքային սեանսներ, օրական 3-ից 4 աշխատանքային սեանս, դրանցից ամեն մեկում 3, 4 եւ ավելի գործարքներ։ Այստեղ նշում եմ գործարք բացելու տևողությունը, time frame-ը, ուղղությունը, արժութային զույգը, կարող եք գրել Telegram-ի եւ միանալ։ Ողջունում եմ բոլորիդ, ընկերներ ջան, շարունակում ենք անցկացնել միասին աշխատանքային սեանսներ։ Նախորդ 3 թե 4 վիդեոների ընթացքում արդեն բացվել է բուն տեխնիկական անալիզի թեման, իմ երկրորդ ստրատեգիայի մասին սկսել եմ արդեն խոսել, պատմել, որը որ ընդհանուր առմամբ հիմնված է բուն տեխնիկական անալիզի վրա, շատ կարևոր եւ օգտակար ինֆորմացիաներով լի 3 թե 4 նախորդ վիդեոները անպայման եթե չեք նայել դիտարկի այսօր ցանկանում եմ նաեւ զուգահեռ անցկացնենք աշխատանքային սեանսներ մեր աշխատանքային ստրատեգիա, որը որ կոչվում է catching այդ ստրատեգիայով մենք աշխատում ենք մեր թիմի հետ, հիմնականում ես եմ այդ ստրատեգիայով աշխատում հիմնական իմ ամենօրյա, այսպես ասած, ստրատեգիան դա է, ու նրան զուգահեռ ցանկանում եմ նաև խոսել այս ստրատեգիայի մասին ու անցկացնել աշխատանքային սեանսներ այս ստրատեգիայի մասին։ Ուրեմն եկեք փնտրենք մեկ հարմար սիտուացիա, ինչպես որ անում էինք ամենասկզբում, վերլուծենք, բացենք գործարքներ։ Ուրեմն տվյալ արժութային զույգում տեսնում եմ ակտիվ վաճառք դեպի վերև, այսինքն հիմնական ուժը այստեղ տվյալ պահին դեպի վեր ձգող ուժն է, որը որ ակնհայտորեն արդեն երևում է այս պահից հիմնականում սկսած։ Մինչ այդ եղել են այսպիսի կառեկցիաներ, որոնք որ բավականին էլ համեմատած թե գինը ինչպես է բարձրացել դրանից հետո, այդքան էլ ակտիվ վաճառքի վստահություն չեն տալիս ամեն դեպքում, սակայն այս պահից սկսած սկսվել է արդեն հիմնական ակտիվ արքը դեպի վեր, ներողություն, եթե ասել եմ վաճառք, ներողություն, արք պետք է ասեի, գնում, այսինքն անցնում ենք հաջորդ քայլով 5 վայրկյան time frame-ի, որպեսզի տեսնենք գնի շարժման ցանկացած տատանումը, ավելի դետալորեն տեսնենք գնի շարժը։ Ու այստեղ մենք պետք է սպասենք, դիտարկենք մինչև օրինակ տվյալ մոմի վերջին 10-15 վայրկյանների ընթացքում շարունակվի այդ ակտիվ գնումը արքը դեպի վեր, որից հետո արդեն մենք կբացենք մեր գործարքը։ Ակնհայտորեն այստեղից բացում եմ գործարք, այստեղ կա զրոյական ուռովեն, որը որ եղավ պրաբոյ, իմիջիայլոց եղավ պրաբոյ այս մոմի վերջին 10 վայրկյանների ընթացքում, տեսեք, վերջին 10-15 վայրկյաններ ասելով ես նկատի ունեմ 5 վայրկյան time frame-ում, վերջին 2-3 մոմերը, այս մոմը տեսնում ենք այդպես էլ մինչև վեր ձևավորված չէ, այսինքն պարզ չէ վաճառքա թե արք, իսկ այս երկու մոմերը արդեն վստահաբար ցույց են տալիս դեպի վերև գրաֆիկի շարժման շարունակումը։ Անմիջապես այստեղից բացում եմ երկրորդ գործարքը, նույն պրինցիպն է, ընկերներ ջան, նույն լավ սիտուացիան է, պետք չէ ընդհանրապես բաց թողնել, ուղղակի պետք է բացել գործարք։ Երկրորդ գործարքն էլ վերցրեցինք պլյուս, սակայն այստեղից ես գործարք չբացեցի, ինչու, քանի որ վերջին 2-3 մոմերը կամ վերջին 10-15 վայրկյանների ընթացքում ամեն դեպքում դեպի վեր շարժը կար, սակայն չձևավորվեց մինչև վերջ դեպի վեր ակնկալող մոմերը, կանաչ մոմերը հստակ չձևավորվեցին։ Նման դեպքերում, եթե վերջին 10-15 վայրկյանների ընթացքում ես տեսնում եմ, որ դեպի վեր ձգող ուժը կա, սակայն դրան զուգահեռ կան դեպի ներքև ձգող ուժերը, որոնք որ տվյալ պահին ավելի գեր կշռեցին, ես բացում եմ գործարք, տվյալ, այսինքն այս սիտուացիան եղավ, ես տեսնում եմ, որ դեպի վեր ուժը կա, սակայն դեպի ներքև ուժը տվյալ պահին չթողեց, որպեսզի
դեպի վեր մոմերը ձևավորվեն վերջնական, տվյալ սիտուացիաներում ես բացում եմ գործարք, եթե տվյալ մոմի 25-րդ վարկյանում, 30-րդ վարկյանում ձևավորված մոմերը, այսինքն time frame-ում բնականաբար, դեպի վեր են շարժվում։ Այսինքն 30 վարկյան հետո, եթե ես տեսնում եմ դեպի վեր շարժը շարունակվում է կամ սկսվում է, բնականաբար այդտեղից ես բացում եմ գործարք, կրկին դեպի վեր շարժը ակնկալով մոմեր կան, հիշում ենք, որ այստեղ ունենք ակտիվ հոսք դեպի վեր, մեր հերթական պլյուսը վերցրեցինք, ընկերներ ջան, ես ուղղակի ցանկանում եմ զուգահեռ մեր տվյալ ստրատեգիայի մասին, քեչինգի մասին չմոռանալ, քանի որ քեչինգը հիմնված է բազային գիտելիքների վրա, պարունակում է հիմնական տրամաբանական գիտելիքները հիմնված է դրանց վրա, դրանց հիման վրա էլ աշխատում է ու մենք դրանց հիման վրա էլ վերլուծելով աշխատում ենք տվյալ ստրատեգիայով։ Շատ կարևոր է քեչինգը հասկանալը, քեչինգով նաև կարողանալ աշխատելը։ Դուք բոլոր այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են, ուղղակի ներքևում թողնում եմ ես միշտ իմ գրեթե բոլոր վիդեոներում էլ կան իմ Telegram-ը, այնտեղ պատասխանում եմ անմիջապես ես, կարող եք նաև գրել Instagram-ով, մենք ունենք նաև Instagram-յան ալիք, կոչվում է Hi Trading, ինչպես որ YouTube-յան ալիքի անունն է, կարող եք հիմնականում երկու տեղերով էլ գրել ու տալ հարցեր ստրատեգիայի մասին, չգիտեմ, ընդհանուր տրեյդինգի մասին, որը պահը որ չեք հասկանում, կամ տվյալ կետից բացվեց գործարքը, ինչու բացվեց, կարող եք գալ, ինձ եւ հարցնել, ես մեծ սիրով կպատասխանեմ, կօգնեմ, քանի որ եւ ալիքի նպատակը եւ այս ամենի նպատակը սկսնակներին օգնելն է, փորձառուներին եւս օգնելը, ինչ որ բան ասելը, կա հնարավորություն, որպեսզի կարողանաք աշխատել, սովորել, նրանք ովքեր որ ցանկանում են կարող են միանալ մեր թիմին, շնորհակալ եմ բոլորիցդ, անպայման բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի հետագա վիդեոների բաց չթողնեք, բոլորիդ եւս մեկ անգամ շնորհակալություն, ցտեսություն։